Թուրքիայում սարսափելի ջրհեղեղներ են։ Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայում Մուդանայա քաղաքում, որը մոտ է գտնվում Սևծովի ափին, սկսել են ուժեղ ջրհեղեղներ։ Պատճառը հորդարատանձրևներն են։ Փլվել են կամուրջներ, ջրի տակ են անցել ավտոմեքենաներ, բնակելի դնել։ Պատճառվել է ահռելի քանակի նյութական վնաս։ Ներգրաված են մեծ թվով փրկարարներ, ոստիկանության և հրշեջ ծառայության աշխատակիցներ։ Այս պահին զոհերի և վիրավորների մասին տեղեկություններ չկան, որոնողական աշխատանքները շարունակվում են։ Այս պահին քաղաքում հայտարարված է արտակարգ դրություն, նշվում է, որ առաջիկայում են սպասվում նոր ջրհեղեղներ։ Թուրք տնտեսագետ. Ռուս-արաբական փողերն էլ Էրդողանին չեն փրկի։ Անկամ եթե Ռուսաստանից կամ Սաուդյան Արաբիայից միլիարդավոր դոլարներ գան Թուրքիա, քանի դեռ կայունացման համապարփակ փաթեթ չի որոշվել, դա միայն կհանգեցնի գնաճի ահագնացմանը, այս մասին հայտնում է Էլմենի Հաբերը։ Ռուս-արաբական փողերն էլ Էրդողանին չեն փրկի։ Նման կարծիք է հայտնել թուրք անվանի տնտեսագետ Աթիլա Եշիլադան YouTube-ով հեռարձակվող հաղորդման ընթացքում։ Նա նշել է, որ ի տարբերություն Սաուդյան Արաբիայի, Ռուսաստանից ավելի շատ գումար կարող է գալ, քանի որ Ռուս Ռուսաստանն ակնկալում է, որ Թուրքիան կօգնի շրջանցել պատժամիջոցները։ Ենթադրենք, Ռուսաստանից 50 միլիարդ դոլար եկավ։ Դա կօգնի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանին ընտրություններում հաղթել։ Չի օգնի։ Նույնիսկ մեկ քվե չի բերի։ 80% գնաճ ունենք, գումարը եկավ, ծախսերը կրկնապատկեցին։ Ինչ կլինի գնաճը։ Կհասնի 160%-ին։ Քանի որ Թուրքիայում ծախսերը հասնում են ընթացիկ հաշվի դեֆիցիտի, Պուտինի տված գումարի մեծ մասը կուղվի ընթացիկ հաշվի դեֆիցիտի ֆինանսավորմանը։ Բացի այդ, գումարի մեծ մասը կգնա իշխանության մոտ կանգնած անձանց, շեշտել է տնտեսագետը։ Եշիլադը նաև ընդգծել է, որ այսուհետև Էրդողանին քվե չի բերի անգամ թուրքական լիրայի արժևորումը։